Ինչու՞ին սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն գովազդներից տեղեկացել եք, կազմակերպությամբ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության Փասադինայի շրջանի Փարամազ մասնաճյուղի կազմակերպել է մի շատ հետաքրքիր դասախոսություն մահմեդականությունը եւ տերորիզմը թեմայով։ Շատ արդիական նյութ է սա, եւ զեկուցողը պատմական գիտությունների դոկտոր Հովանես Ահմարանյանն է, որ այս երեկո հյուրընկալվել է Բարևի տաղավարում։ Շատ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար եւ ողջունել մեր շատ հարգարժան դոկտորին, շատ շնորհակալ եմ այս համաձայնության համար այս հանդիպման, սիրելի դոկտոր, եւ թեման էլ այնքան հետաքրքիր է կընտրել, որ այսօր կարծես ամբողջ աշխարհը կենտրոնացած է քրիստոնյա մահմեդական այս ահավոր բախմանը, այսինքն հակառակ կողմից ահավոր բախմանը եւ տերորիզմի վտանգին համայն մարդկության հանդեպ։ Ինչ է կարծում, ինչ է կատարվում այսօր իսլամական աշխարհի մեջ։ Բարև ձեզ։ Այսօր չիգա երգիրնը, հազվագյուտ է գտնել երգիրնը, ուր ահապեկչություն չիգա մահմեդական ծայրահեղական շարժում են։ Ուր գուզեք, Հուսայն ապրիգե, կետրոնական ապրիգե, այսօր Եվրոպա, միջին արևելք, քիչմը հերու մնացած է Լատին Ամերիկան, հոնալ բավական կախնի խմբավորումներ կան, որոնք ուզեն անպատճառ իրենց իսլամական աստվածապանությունը գրոնքը, որովհետև աշխարհը չի կնարգարավորվիլ առանց Մուհամմեդի տված պատկաններուն, առանց Մուհամմեդի տված աստվածապանության ուսուցումին, որովհետև աստված մեկ գրոնք ունի իսլամություն։ Եվ ասիկա մենք կարծենք, որ միայն Լիբանանի մեջ կամ Սուրիո մեջ ապրող խումբեր են, 62 խումբ գազայրահեղական, զանազան անուններ ուտակ, միևնույն նպատակը հետապնտող, միջոցառումներ ազատ, ֆինանսավորումներն ալ տարբեր դեպքում կան։ Օրինակի համար, Բոկո Հարամ, 20,000 աղջիկ տղա գյուղացի Նիգերիայի մեջ սպանեցին, ասպես Սեյև, Ֆիլիպինի մեջ, Ամուսրա, Սուրիո մեջ, ասոնք բոլորը ոգևորված իսլամական վարտապետական տվյալներ են, ուզեն ամբողջ աշխարհը Աստծո հպատակեցնել, որովհետև Կորանի մեջ գրված է, չի գրոնք, եթե ոչ Մուհամմեդը, Մուհամմեդին տված գրոնքը, որ իսլամությունն է, Ադ-դին ընդալլահ ալ-իսլամ։ Ուրեմն այս ձևով միայն պատերազմ չի գա, պայքար չի գա քրիստոնեության և մահմեդականության մեջ, այլ նաև իսլամություն աշխարհի մշակույթներու դեմ։ Այսօր Թայլանդիա, Բիրմանիա քրիստոնյա չեն, բայց հոնալ խնդիրներ հանած են բուդիստներու դեմ, հինդուներու դեմ, Կաշմիր, Հնդկաստան, ամենց որ այսօր պայքարը միայն քրիստոնյա աշխարհի դեմ չէ, այլ ամբողջ աշխարհի դեմ։ Ուրեմն ամբողջ պատճառը ձեր ուսումնասիրությունների իսլամական փիլիսոփայության, որտեղ դուք հատուկ մասնագետ եք այս նաև այս ճյուղի, դու գտնում ես, որ ամբողջ այս համատարած թշնամության պատճառը կրոնն է, այսինքն կրոնապես են նրանց այսպես ուղեղները լվացել։ Գրոնքն է, եւ իսլամությունը գրոնք չի, թշպախտապար կամ բարեբախտապար, իսլամությունը բեդություն է եւ գրոնք է։ Իսլամությունը, դու չես գնար իսլամը լալ, եթե երկրավոր տակավորը, իշխանը, սուլտանը, էմիրը չհնազանդի Աստուծո։ Գիտեք, Լուսավորության տարաշրջանը 18-րդ տարուն Եվրոպան քիչմը ցեր ազատվեցավ կրոնական ջնջումներեն։ Եվ այսօր մենք կհարկենք կայսրը և կհարկենք Աստված, զադեն, իսլամը չէ կնարալ, իսլամ, եթե ասերգուկը իրարով է չնցուղե, չի միացին է, իսլամ չես, եթե տուն երգիր և երգինքի վրա չտնես Աստված որպես քերակույն իշխող։ Իսլամությունը գրոնք չէ, իսլամությունը դե գրոնք է և դե կուղարգված գրոնք մեն է,
աշխարհի քաղաքականությունը առաջացնելու։ Ձեր թե ուսումնասիրության համաձայն դուք եկել եք այն եզրանգման, որ գոյություն ունի ժամանակակից եւ ծայրահեղ իսլամականություն։ Ինչ է կարծում տարբերությունը որն է, իսկապես այսօրվա ծայրահեղականը եւ ժամանակակիցը ինչ որ մի այդպիսի բան հասկացողություն կա, դոկտոր։ Ես օրինակ պիտի բերեմ քրիստոնեության բարակային։ Ամենք քրիստոնյա ենք։ Գիտենանք ինչ մի եթե օրինակի համար դարին 40 օր ձոմ չպահենք, կամ 3-4 անգամ դարին միայն եկեղեցի երթանք, նորենք մնանք քրիստոնյա։ Այո։ Եվ գոչենք զան անվանական։ Իսլամության բարակային, եթե շարիային, որ Կորանի եւ հադիսի միացումը նե շարիան օրենսդությունը, մեկ խախտում ես իսլամ չես։ Ամենս որ այսօր Եգիպտոսի ղեկավարները, Սուդանի ղեկավարը, Տունես, Իրաք, Սուրիա, նույնիսկ բարեպախտաբար Սաուդի Արաբիա տակավորի թեման են, որով հետև պամը կգտնեն, որ իսլամական կրոնքի հակարակ է, շարիայի հակարակ է, ուրեմն մուրտետ։ Օրինակ ինչ կարող է դա լինել, մեկ պարզ օրինակ, մեկ երկու կարող եք բերել, ասենք ինչ կարող ես անել, որ հակարակվես իրենց կրոնին։ Սուդյումը պանաս։ Օ։ Երկահանտես մսարկես։ Օրինակ մը, եւ այն շարիայի մասի խոսիլ շատ հետաքրքրական է, որով հետև հիմքն է, ամեն բան հիմքն է շարիան օրինակի համար։ Չես գնար, ես 3 տարի աշխատեցա արմիջին արևել կացող օտանավներու վրա, ֆիլմերը որ գցուցին են կինոները, արաբերի տակմանություն գնեի։ Այո։ Սաուդական արաբիայի ֆիլմի եկածը կամ կացածը կամ Middle East Airlines-ը կամ ժամանակին օտանավային ընկերություն եթե գցուցին ես ֆիլմ, մեկ ու կես ժամ դևող, 20 վայրկյան ռոբե միան, ամբողջ չկը կտրտեինք։ Չես գնար քրիստոնեական եկեղեցի սուս տալ, շուն սուս տալ, համպուր սուս տալ, Մերի Քրիսմսը սել, օրինակի համար խնտալիք էր, սուս գուտայինք ֆիլմը, որում մեջ պան ուսկի պիտի խմես, պետք էի տարկմանել, կավատ ուհոն է, գսևսնեին, այո, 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 Շղարշով կպատեն։ Այո, չեմ ասել։ Այդ մեկը տեսած եմ։ Շատ բարի դոկտոր, մենք այժմ պետք է մի փոքր դադար ունենան գովազդային, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել այս հետաքրքիր, շատ հետաքրքիր թեմայի շուրջը, առաջիկա դասախոսությունը, որտեղի պիտի ունենա ուրբաթ օրը, նոյեմբերի 18-ին, երեկոյան ժամը 8-ին, Հայ կրթական բարեսիրական միության Փասադինայի Կարո Սողանալյան սրահում, բարեկամներ։Դոկտոր, արդյոք ինչ վիճակում է գտնվում այն հայությունը, որ ապրում է նման երկրներում, ասենք այս պահին Սիրիայում բնակվող հայերը, որոնք այսպիսի ռմբահարությունների տակ են, եւ այլ ավելի խաղաղ, բայց մահմեդականության այդ լծի տակ ապրող մեր ժողովուրդը։ Ասնյութին չհասած կարևոր մեկ բան մղա։ Այո։ Ինչու աշխարհում եմ իստեղ եկավ։ Այո, այո։ Դար արդյոք։ Ճիշտ եք։ Ովեսի հայերուն գամեմ։ Երկու պատերազմներ են վերջ, առաջին համաշխարհային եւ երկրորդ համաշխարհային պատերազմներ վերջ։ Երկիներ մեջտեղ եկան։ Ասես Լիբանան, Սուրիա գործուն ունեին, բայց որպես անկախ պետություն գործուն չունեին։ Ով զիրեն պիտի համախմբեր։ Կրոնքը, լեզուն, մշակույթը լիբանանցին արաբ է, ոչ թե այն արաբի պես, որ Մորիտանիա կապրեր։ Եգիպտոսին պարավոնի սերունդեն է, Ասորին, Իրաքի մեջ ասորի է, բայց ասոնքը միացնեն կրոնքը եւ լեզուն։ Մեջտեղ եկավ Նասեր արաբական շարժումը եւ Գամալ Աբդունասեր Եգիպտոսի նախագահը ինքը ցեկով սկսավ արաբիզմը, արաբականությունը։ Երեք պատերազմ կոչվել են վերջ, իսրայելիտեմ արաբները սիմվոլ ասկրենականություն չարժեր, միշտեղ բերել, որովհետև չմիացանք եւ բարդվեցանք։ Ուրիշ մասնաճյուղը, մասնակիտությունը, ուրիշ ազատվելու մեկ շարժելու մեկ խտամը գտան կրոնքը։ Եվ կրոնքը որտեղ էցին։ Այո։ Եվ կամաց-կամաց
Սաուդի Արաբիա ֆինանսավորեց Ազհարը եւ մեկ տարվա մեջ 3-4000 մոլլա շեխ մեջտեղ բերավ եւ ինչ որ ռազեր գաթուղի եկեղեցին ապրիգեի մեջ Իսլամությունը եկավ Չադը, օրինակի համար, Գինեա, Բուրկինո Ֆասո, Սենտրաֆրիկան Ռեպաբլիկ, Մալի, որոնք կաթողիկի առաքելական բողոքական էին ամբողջ Իսլամացուցին, տրամով, մշակույթով, լեզուն սովեցնելով և անշուշտ կրոնական ազատություն։ Այսօր Իսլամ լալու համար 5 րոպե պետք է, քրիստոնյա մնալու համար ամբողջ կյանքդ պետք է։ Ինչ լավ բան ասացիք։ Ամենից որ անդեր մեջտեղ եկավ ծառայականությունը, անշուշտ քաղաքական տրտապաճառներ կան, միսիոնական շարժումը Իսլամ երկրներում մեջ ավերներ արգործեց, թեև լավ բաներ ալրավ, և կամաց-կամաց արտընծավ իրենց մեջ այս ծառայական մոտեցումը։ Հայերու բարակային ծերահարցումը, մենք միշտ ապրած ենք Իսլամներու հետ։ Նույնիսկ երբ որ 8-րդ տարուն, 9-րդ տարուն Ումայյադ հետո Աբասիները հարձակեցան Հայաստանի վրա, մեզ մեր խնդրեցին, մեր կաթողիկոսը Գրիգոր Հովհաննեսը օգնեցին, շատ խելացի կերպով շարժեցավ, ասավ որ մեր քրկի մեջ, ձեր քրկի մեջ մեր Քրիստոսը կա, ձեր քրկի մեջ, Կորանի մեջ մեր Քրիստոսը մարգարե է, մենք Ահլիլ Կիտաբ ենք, մենք քրկի մարդ ենք, մեր քրկը ձեր քրկի մեջ փառավորված է, ասավ որ ուրեմն դուք Ահլիլ Կիտաբ եք, ձեզից չենք տպնար, ձեզից չենք մոդենար, միայն պետի վիճարեք դուրկ։ Հարկերը, այո։ Հար պետք է վիճարեք։ Բարսիկաստան կնաց, որովհետև Բարսիկը արևապաշտ էր, գրապաշտ էր, ուրեմն ասոնք Ահլիլ Կիտաբ չեն, ասոնք մեզի հետ կապ չունին, մեր Աստվածը չեն պաշտեր, մարգարե մի չունին, 1 միլիոն Իսլամ սպանեցին, իրանցի սպանեցին։ Բայց մենք լավ էինք, որովհետև հարկը վիճարեինք, և երբ որ բացվեցավ թուրը, մեր առջև մոնգոլներով արշավանքներեն վերջ, մենք կացինք դեպի Եվրոպա, իջանք Եգիպտոս, Երուսաղեմ, Լիբանան, Սուրիա, մանավանդ Բանեն վեջ, Չարտեն վեջ, ու մենք ապրեցանք արաբներու հետ, արաբը շխոյակապ մարդ է, թուրը պացավ, Իսլամ արաբը, քրիստոնյա արաբը, Լիբանան, Սուրիա, Հորդանան, Եգիպտոս, Իրաք, մենք պրոբլեմ հարց չենք ունեցած արաբի հետ։ Օրինակի համար մարմիներու պատրիարքը ասավ, հացը որ գիգիսեմ, պատերազմեն անմիջապես հետո, հացը որ գիգիսեմ, ես հայում պիտի տամ, ես պիտի ուտեմ։ Նույնպես արաբ շեխերը, դրուզիները, սունիները, շեիտները, մեկ պրոբլեմ չունեին։ Այդ ծառայականությունը, որ եկավ, քիչը խամատ բացավ մեր և Իսլամ եղբայրներու հետ։ Եվ վարակվեցավ, և այսօր թշպախտապար Դաեշը, ԱԻԶԻՍ-ը, Նուսրան, ոչ թե միայն քրիստոնյաներու թեմ է, այլ նաև Իսլամներու թեմ է։ Այո։ Ամենից որ ազգային Իսլամությունը պետք է ամեն գնով անոր թեմ։ Պետք է լրացնել, պետք է վերջ տալ այդ ամենին, այո։ Շատ բարի, դոկտոր, ես ուզում եմ կրկին հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ կազմակերպությամբ Սոցիալ-դեմոկրատ Հնչյակյան կուսակցության Փասադինայի շրջանի փարամազ մասնաճյուղի կազմակերպվել է, ահա մեր հարգարժան զեկուցողի ներկայությամբ եմ դա ձեզ հայտարարում, կազմակերպել է մի շատ հետաքրքիր դասախոսություն մահմեդականություն և տերորիզմը թեմայով, արդիական թեմա է, հայերիս շատ անհանգստացնող, այսօր գիտենք պատերազմի թեժ կետերում որքան հայություն կա, և սրա հետ կապված այս դասախոսությունը շատ պիտի հետաքրքրի բոլորիս, սա այնտեղի պիտի ունենա Ուրբաթորը, նոյեմբերի 18-ին, երեկոյան ժամը 8-ին, Հայ կրթական բարեսիրական միության Փասադինայի Կարո Սոանալյան սրահում, որի հասցեն է 1060 Նորթ Ալեն Ավենյու։ Այս դասախոսության համար մուտքը ազատ է, բոլորդ կարող եք ներկա լինել և սիրով հրավիրում ենք ու սպասում ձեզ։ Հանդիսության ավարտին անշուշտ կարող եք մոտենալ, զրուցել, նաև դասախոսության ավարտին կարող եք հարցեր ուղել հեղինակին և, իհարկե, նաև ունենալ
այնպիսի տեղեկություններ, որոնք շատ սեղմ էին այսօր, պատասխանները շատ ճշգրիտ էին տրված հեղինակի կողմից, բայց շատ սեղմ, ուստի կարող ենք այդ օրը շատ ավելի ընդարձակ պատկերացում կազմել, թե ինչ է կատարվում այսօր բոլոր այն երկրներում կամ ամբողջ մոլորակի վրա, որտեղ իսլամը գոյություն ունի, և որքան է ծայրահեղացել այս շարժումը, և որքան վնասակար է դա համայն մարդկության համար, այդ թվում բոլոր այն երկրների, իսկ հայերը բոլոր երկրներում կան, որտեղ հայեր կան, և բնական է մեզ անհանգստացնում է այս նյութը շատ և շատ, ուստի խնդրում եմ անպայման այդ երեկո ներկա լինել, այժմ մի փոքր դադար վերադառնալու և հրաժեշտ տալու համար մեր հարգարժան հյուրին։ Ծրագրի ավարտին վերջին հարցը ձեզ, հարգելի դոկտոր, արդյոք տեղահանության խնդիրը մենք ինչպես կարող ենք լուծել, կամ դա պարտադիր է նման երկրներից, որտեղ վտանգված է մեր ժողովուրդը, չէ՞ որ մենք մեծ ներդրումներ ունենք նաև այս երկրներում որպես ժողովուրդներ, որոնք ապրել են, ստեղծագործել, շինարարություն ունեցել, հազար ու մի արմատներով կապվել ենք նման երկրների։ Հարցումը շատ իրական է և աճմիական։ Նայեցեք, եթե Թուրքերում եմ, որ ապրեցանք, մեզ չարտեցին ու տեղահանեցին, ես գնախնդրեմ ելել, քան թե ես տեղահանվիմ, ստիպվիմ ձիս վրընդեն, չարտեն, արդեն մեր տոպրոցները կկանտեն, մեր եկեղեցիները կպիճացնեն, Հալեբը, որ 60,000 հայություն ուներ, այսօր 3-4, մաքսիմում 5,000 հայություն կա կամ չի կա, ասոնց վիճակը ինչ պիտի լա։ Ես չեմ ուզեր անսնասերը լալ, բայց հայ ենք, ադիերկիներում շատ կբարդինք, ադիերկիները մեզի շատ կբարդինք, մենք շատ պարեկամական, պարյացական ժողովուրդ կտածենք Արաբի մեջ, բայց հարց մնալ կա, մարդկային է, ուրհաց, հոնգաց։ Այո, և վտանգված է նրանց կյանքը։ Եվ վտանգված է, այսինքն դա հասկանամ զգացական է, բայց նաև պետք է լակիշմ դրամապանական։ Հարցը այն է, որ տեղահանվածները, ստեպողապար իրենց երգիրը, թյուր ինչի այսօր 40-50 տարի օջախ մի հիմնել են վեջ գործանել և միան ունենալ դոմսակմը տեղափոխվելու։ Ամեսնով, որ ինչ ասեմ։ Երևի այն ինչ սպասվում է, շատ ավելի լավ է կանխել այդ ամենը և շատ ավելի արագ լուծել այս խնդիրը։ Շատ բարի, շնորհակալ եմ այս հարցազրույցի համար, սիրելի դոկտոր, կրկին ու կրկին ձեզ հրավիրում ենք նոյեմբերի 18-ի մահմեդականությունը և տերորիզմը թեմայով դասախոսությանը, և այն, ինչպես արդեն ասացի, տեղի կունենա Փասադինայի Կարո Սողանալյան սրահում, բարեկամներ, հետևեք մեր ծրագրերին, Գովազդը ամեն օր եթերում է, մենք սիրով կսպասենք այս հրաշալի հանդիպմանը, բոլորիս անունից շնորհակալություն, դոկտորին, շնորհակալ եմ։ Այսքանը, բարեկամներ, մնացեք բարով, Աստված ձեզ պահապանի։